Այսօր հանրահավաքից հետո տեղադրվելու են վրաններ։ Մենք դրա հետ կապված հիմա հրապարակային դիմում ենք մշակույթի նախարարությանը, որ վերացնի տրված սահմանափակումը վրան տեղադրելու համար։ Ակնհայտ է, որ այս պայմանները ենթադրում է, որ դա պիտի արվի, քանի որ քաղաքապետարանը ընդունել է շուրջօրյա իրազեկման վերաբերյալ մեր դիմումը, ուստի եւ առաջացել է խնդիր, որը որ պիտի կարգավորվի։ Եթե մինչև ժամը 5-ը մշակույթի նախարարությունը խնդիր ունի մեզ հետ համաձայնացնել այդ հարցը, որտեղ պիտի տեղադրվեն վրանները, որ դա հնարավորինս չխանգարի այդ մշակույթի հուշարձանին, մենք սիրով կհամագործակցենք իրենց հետ միասնական այդ որոշումը իրականացնելու համար։ Եթե ոչ, մենք կհամարենք, որ իրենց համար միևնույնն է, եւ մենք կորոշենք ինքներս հրապարակի որ հատվածում ենք կազմակերպում այդ վրանային ճամբարը։ Ի լրումն, լավ, ի լրումն ասեմ ոստիկանությանը։ Այդ գործառույթը, վրանների տեղադրումը կատարելու են Ժառանգության կուսակցության վստահված անձինք, քանի որ վրանային ճամբարը լինելու է Ժառանգության կուսակցության եւ Նոր Հայաստան շարժման նաեւ շտաբը հանրաքվեի հսկողության նկատմամբ, բնականաբար այդ գործողությունները արվելու են վստահված անձանց մասնակցությամբ։ Ի գիտություն ոստիկանությանը։